շտապում եմ գործերով, մի հատ արագ գնահատում ենք look-ը այսօրվա։ Մասնավոր շուկաներ և մի քանի զարդեր։ Թռա։ Այստեղ ունենք unboxing, Երևանից, սա ինձ մոտ է, բայց նոր եմ կարողանում բացել, հասկանալ ինչ է։ Բոլորիս հայտնի մուլտիվարկա, հա, այսպիսի մի բան։ Գոլորշիով եփող, այստեղ ունենք այդ գիրքը, չափիչ բաժակ, դետալ, դուրս է գալիս սա։ Եվ մեջը ինչ-որ, չգիտեմ ինչպես է աշխատում, ինչպես պետք է կիրառել, բայց կհասկանանք, կուսումնասիրենք գիրքը, իր տուփը, ամեն բան, կփորձեմ, կասեմ։ Սա վերցրել ենք Դաբրացենից, ի դեպ բավականին մեծ զեղչեր կար այնտեղ։ Ովքեր չգիտեն, Դաբրացենը ռուսական, կարծում եմ, այդպես մեծածախ առևտրի կետ է, հիպերմարկետ կարելի է համարել։ Բավականին զեղչով հարմար գնով վերցրել ենք։ Այդպես։ Այսօր վերջապես լվացրի բոլոր պատուհանները։ Վերջապես հասանք սրան։ Մնաց մնացածը քիչ-քիչ։ Ուրեմն այստեղ էլ պատրաստում ենք համարյա ցեզրա նման ինչ-որ մի բան։ Այստեղ լոլիկ, վարունգ, հավի կրծքամիս, մարոլ, նույն ինքը 1000 զեթուն, սուխարիկներ, իմ խոսքով ինչ-որ գտել եմ։ Եվ մայոնեզ կավելացնեմ, վերջում էլ կքերեմ պանիր։ Շիկարնը։ Պանիրը որոշեցի որ չքերել, այլ այսպես կտրատել։ Հիմա մի հատ էլ կպատրաստենք արագ թան նանայով և վերջ, գնում ենք վայելելու։ Եվ այս պահին ունենք այս պատկերը մի հատ փոքրիկ հրաշագործի ձեռքով։ Շնորհակալություն։ Պատրաստեցի նաև բլինչիկի լիստիկներ, որպեսզի նուտելլայով և բանանով փաթաթենք և սուրճ խմենք։ Այսօր չի երևացել, հարմար պահը չկորցրի։ Փողոցում ամաչում եմ նկարել, ինչ ճիշտ դուրս եմ եկել գործերով, այսինքն դասընթաց եմ վերցրել, նու ինչ դասընթաց կիմանաք ավելի հստակ մյուս վլոգի ժամանակ, այդպես նոր մասնագիտություն եմ ուզում ուսումնասիրել։ Դուրս է եկել, գրանցվեցի, հիմա այդպես սոված եմ, մի բան ուտենք, կոնկրետ խինկալի վերցրել եմ, արդեն սպասում եմ պատվերին, լվացվենք ու շարունակենք ճանապարհը։ Ուզում եմ դրսից նկարել, բայց ամաչում եմ հայացքներից, քանի որ կենտրոնում հատկապես շատ ավելի մարդաշատ է, քան ընդհանրապես։ Merci. Ահա։ В общем, мы тут մառոժնիներ ենք ուտում։ Այս իմ սիրելի տեղն է։ Այնտեղ էլ հարազատ տեղ կա։ Սովորել եմ ուսումնարանում, շատ մոտ է։ В общем, Ձուգյար աղջիկ։ Have a nice time.